Ճանապարհ փակեցինք, իհարկե դա միայն ոստիկանների, այսպես ասած, շարժ նկատվեց, ոչ ավել, բայց հանրային հնչեղություն ինչ-որ չափով ստացվեց, իհարկե այդ առումով պետք է նաև շնորհակալ լինենք լրատվականներին արագարձականքի համար, որը ասեմ ինչ-որ բան, որ ի օգուտ մեզ փոխվել է, այս պահին չի փոխվել, բայց հիմա էլ հանդիպում ունեն եւ տնորեն փող տնորեներով, այս պահին կանչել են լրատվական հարցազրույցների աշխատակիցների մի մասը, իսկ սա պարզապես այսպես ակցիա, որ ուշադրություն գրավեն, հասարակությունը տեղյակ լինի եւ մեկ անգամ եւս գիտական հանրությունից զատ Հանրապետության մյուս քաղաքացիները տեղեկանան, որ մշակութային կառույցները, գիտահետազոտական կենտրոնները երկրորդը չեն լինում, լինում են միակները, դրանք պահում, պահպանում, վերանորոգում, զարգացնում են, ոչ թե ավիրում են, այն հիսով, որ պիտի նորերը լինեն։ Այս հարցը կարծապատողի հարցը բացի չի եղել։ Ոչ։ Ձեր հիմնական պահանջը, որ քիստոսն է լինի, բայց տան այլ տարածքով։ Իրեն կարծում եք բնավելի շենքարի դա է։ Հա, մեր հիմնական պահանջը, որ տարածքը գնահատվի որպես գերակաշահ, դրա հետ վերադարձվի կենտրոնին, ծառայի որպես ջրավազան, իսկ կառուցապատողի հետ կապված խնդիր իրոք չունենք մենք, որովհետև մեզ համար տարբերություն չկա, ինքը լինի, թե մեկ այլ մարդ ուզում է ներդրում անել, թող այլ տարածք տրամադրեն այդ մարդին ներդրում անի, գիտությունների ազգային ակադեմիան անգամ իր ունեցած տարածքներից այլ տարածքներ այսպես առաջարկել էր, կարծում եմ նաև նախարարությունը կողմ այդ մտքին եւ կառավարության համար էլ դա ավելի ձեռնտու ու ավելի ճիշտ կլինի։ Այո, ակադեմիան ամեն ինչով համամիտ է մեզ հետ, այնպես է, որ մեր պահանջը անհիմն չէ, ակադեմիան հասկանում է, այսինքն ակադեմիայում գտնվող անձինք էլ հասկանում են օրհասական վիճակը, հասկանում են քիմիական ինստիտուտի կարևորությունը, առհասարակ քիմիայի դերը զարգացող պետություններում ու աշխարհում, իսկ մենք չունենք այլ կառույց, չունենք այլ ավելի հզոր կենտրոն։ Դրամար, այո, մեր կողքին եմ, հանդես է եկել հայտարարությամբ եւ նաեւ գիտությունների ազգային ակադեմիայի նախագահության կարծիքն եմ, որ այլ տարբերակ չունենք, միակ եւ ճիշտ որոշումը պետք է լինի ջրավազանը հետ վերադարձնելը։ Կարծում եք, եթե ամեն դեպքում քիտություն լինի այսպես, որ կարծեմ, շենք ինչ վնասներ է հասցնել այս կենտրոնին։ Նախ հենց առաջին կետով այն, որ ջրավազան ենք զրկվում, այսինքն եթե պիտի վերադարձվեր ու պիտի ջրավազանը լիներ գործող, միկրոկլիման ապահովեր, ապա արդեն իսկ առաջին կետով դրանից ենք զրկվում, ինչը կբերի հետագայում նաև քիմիական ինստիտուտի անհամապատասխանության պայմանների եւ այլ կետերի, որ կբերի նաև փակման։ Երկրորդը շինարարություն, եթե դիտարկում ենք ու բազմաֆունկցիոնալ համալիրի տեսանկյունից, ապա թեկուզ էսթետիկա տեսանկյունից 3 հարկանի շենքերի կողքը 10-25, չգիտեմ քանի հարկանի շենքը արդեն իսկ անորմալ երևույթ է, դա քաղաքի տեսքն է գցում, ամեն անկյունով որ նայեք այդ բարձրացող բարձրահարկները իրոք Երևանից բան չեն թողնում։ Երրորդը այդ ավտոկայանատեղին, որ անդադար շահարկվում է, այդքան ընդերքային տարածք վերցնելը, գիտահետազոտական ինստիտուտների նկուղային հատվածների քիմիական մասին չկպնելով, նորմայից դուրս է, հնարավոր չէ, բացառվում է։ Չորրորդ, վախունենք, որ հարակից տարածքը, անգամ ասֆալտապատված հատվածը, որ հաստատ ինստիտուտին այս պահին վնաս կգրի ու հետագայում էլ կդիմի նաև դա վերցնելու համար։ Հինգերորդ, բոլոր այլ կառույցները կամ հաստատությունները կամ ֆիրմաները, որոնք ինչ-որ ձևով այդտեղ տեսնում էին կլորիկ պատառիկներ, որ կարելի է իրենց սովանել, կդիմեն նորից եւ այս պահին ունենք արդեն տենդեց Արմենիա Բիլայնի այդ մասնաշենքի հետևի հատվածը իրենք ուզում են, անուն չեմ հիշում, Տելեկոմը ոնց է ճիշտ կոչվում, կներեք։ Եվ բացի դրանից, ինչը անդադար այս օրերին ասում ենք, մենք ունենք գերհզոր սարքեր, բավականին զգայուն ու նուրբ, այդ սարքերի աշխատանքը խաթարվելու է, դրանց վնաս կանգնեցնելու է մեր գիտական պրոդուկտ տալու հնարավորությունը, հավանականությունը, սարքը վերանորոգելը բավականին լուրջ խնդիր է եւ ոչ մի ֆիրմա դա այդպես նախապես իր վրա չի վերցնելու, մենք էլ չգիտենք ինչ սպասել ու ինչքան սպասել, էլ չեմ ասում, որ պետությունը, հաստատի մենք պետական կառույց ենք, պետությունը այդ ֆինանսները չունի,
մենք չունենք այդ ժամանակը, այդ ֆինանսը, որպեսզի ներդնենք փչացածը վերանորոգելու համար։ Դեպի 44 օրյա պատերազմի օրերին նաև կետրում շատ ակտիվ աշխատեք, արդեն հենց առաջի օրերից։ Հոկտեմբերի սեպտեմբերի 27-ի այսպես երեկոյան պատերազմի արդեն ինքնակազմակերպել ենք նախարարության հետ, պաշտպանության նախարարության եւ առողջապահության նախարարության հետ համաձայնեցված, հասկացել ենք, որ անհրաժեշտություն ունենք այդ Արյուն Մակարդիչ տեղամիջոցի արտադրության, մեծականակ արտադրություն ենք կազմակերպել երիտասարդներով եւ արտադրության աշխատակիցներով 3 օր ու գիշեր 24 ժամյա արտադրել ենք ու հասցվել է նախարարություն ինստիտուտի կողմից անվճար, բացի այն, ինչ բոլորն էին անում, այսպես ասած, այդ կամավորական աշխատանքները բոլոր գիտնականները արել են, բոլոր գիտաշխատողները մեր արել են, սոցիալական փաթեթների գումարները փոխանցվել են, մեր ունեցած ֆոնդայինը երիտասարդական փոխանցել ենք, դա դրա հետ կապ չուներ, սա առանձին, կոնկրետ, հենց մեր արտադրանքն էր, որ պիտի օգներ առաջին հերթին վիրավոր զինվորին։ Տեսեք, ձեր գործընկերը քիչալաջացած, որ սա ևս մի դժվարություն առաջացնի, որպեսզի երիտասարդները հետաքրքրվեն ամբողջ քիմիայով։ Դժվարություն կառաջացնի չէ, դժվարություն առաջացնում է արդեն, որ նայեք, տեսնենք, որ երիտասարդությունը հենց կենտրոնի այս պահին գիտական գործունեություն ծավալելու փոխարեն այստեղ կանգնած է 1-2-3 եւ այդ հիասթափությունն էլ առաջանում, դեռ աշխատավարձը չբարձրացած, կոպիտ ասած, արդեն իրենք այլ խնդրի առաջ են կանգնում եւ ամենօրյա մենք պայքարի մեջ ենք։ Այսինքն գիտնականը, եթե պիտի իր մտավոր աշխատանքով զբաղվի, իր փորձարարականով զբաղվի, դա թողած 100 բանի մասին է մտածում եւ վերջնական պրոդուկտային արդյունքը չի կարող լինել արդյունավետ։ Իսկ միշտ չի, որ դա այդ պայքարի ոգին մնում է, գալիս է մի պահ, որ պարզապես հոգնեցնում է, ու այս պահը եղել է նաեւ այդ 2007-ից 2010-ի ընթացքը, որ հենց մեր կենտրոնից մոտ մի 30 երիտասարդի արտահոսք, այսպես ասած, ուղղային արտահոսք եղավ Եվրոպա ու վերադարձ չեղավ։ Չունենք նրանցից ոչ մեկ հետ չվերադարձավ։ Ու հիմա էլ, եթե գնացին, հաստատ գնալու են արդեն այն հասած այն մակարդակին, որ էլ հետ չեն գալու, որովհետև հասնում է այդ մակարդակին, հասնում է, որ էլ հույս չի լինում, էլ պայքարելու ոգի չի լինում, էլ անհրաժեշտություն չի լինում, ու հասկանում ես, որ իմաստ չունի։ Հիմա մեզ մոտ գալիս են եւ աշակերտներ, եւ ուսանողներ, ամենօրյա այդ կրթական պրոցեսը կա, ու դասապրոցեսը խաթարված, մարդիկ էստեղ են կամ այնտեղ են ցույցերի մեջ, ուսանողն էլ է դուժում, աշակերտն էլ է դուժում, աշակերտները տեսնում են, որ պետությունը միևնույն է, ինչքան էլ մենք ասենք, գիտեք ինչ կարևոր է, գիտեք ինչ են կանոն, գիտեք աշխարհում ոնց կարող են, ինքը տեսնում է այն, ինչ կա, ինչպես են վերաբերվում, ինչպես է ոստիկանը ասում, սրանց փողը բարձրացրեցին, լեզուները երկարեց, ու ինքն էլ հոգիտի դրա մեջ է, որ բարձրացումը շատերի մոտ 8000 դրամն էլ չի անցել, բայց սպասա անունով բարձրացում է, չգիտեմ, կամ բաներ, խնդիրներ, որ այո։ Եվ ձեր հիմնական պահանջը ո՞ն է կառավարությունից, դադարեցնել, հա՞։ Դադարեցնել, առաջնահերթ դադարեցնել բոլոր տեսակի շին աշխատանքները, չխանգարել, որովհետև այս պահին էլ եթե հարակից կառույցներից որևէ մեկը մտնեք, տեսեք, դեռ պատուհան բացելու անհրաժեշտություն չկա, դեռ ոչ մի խնդիր չկա, բայց այդ ձայնը անընդհատ դզոցով ու բզոցով բոլոր սարքերի այդ թեթև շարժը անդադար նկատելի ու զգալի է, այսինքն անընդհատ դրա տակ աշխատել 8 ժամյա, իսկ գիտնականները ոչ մեկ գրեթե 8 ժամյա չի աշխատում, ավելի երկար են աշխատում քիմիական լաբորատորիայում, դա ավելի դժվար ու ավելի խնդրահարց է։ Առաջին հերթին պահանջում ենք դադարեցնել, երկրորդը հետ գնել գնորդից տարածքը, հետ վերադարձնել ինստիտուտին ու պահպանել որպես ենթակառուցվածքային մաս, հենց նուրբ բուրբուկանական քիմիա ինստիտուտում, ինչպիսին եղել է պատմամշակութային կառույցի ամբողջ համալիրը, այդ բերել ամբողջական տեսքի գոնե եղածով։